Բարև ձեզ սիրելիներս, ինչպես խոստացա, շարունակում ենք մեր հարց ու պատասխան հաղորդումը և առաջի հարցը, որը տալիս է Լուսինեն։ Տիկին Ծատուրյան, ես արդեն 15 տարի ամուսնացած եմ, ունեմ լավ ամուսին ու 2 երեխա, բայց այդպես էլ սկիզբուրս չկարողացավ ինձ ընդունել ոչ որպես հարս, ոչ որպես տղայեկին և ոչ էլ թոռների մայր։ Նա ակնհայտ ցույց է տալիս իր ատելությունը, որը միշտ կոնֆլիկտներ է առաջացնում իմ ընտանիքում ու խաթարում է մեր ընտանիքի խաղաղ մթնոլորտը։ Ինչ անել, նա իմ ամուսնու մայրն է ու միայնակ կին է, բաժանված ու չի կարողանում ինձ տեսնել երջանիկ։ Լուսինե ջան, ձեր հարցի տակ ինձ թվում է կարող են ստորագրեն բավականի շատ մեր կանայք, որովհետև այս խնդիրը այսօրվա դրությամբ ինքը շատ տարածված է և շատ արդի, և ես շատ շնորհակալ եմ բոլորիդ, Լուսինե ջան և մանավանդ ձեզ այս կարգի հարցեր տալու համար, որովհետև ես իհարկե առանձին հաղորդումներ ունեմ այս հարցերի վերաբերյալ, բայց երբ որ նորից եք հարցը տալիս, դա այն թեմաներն է, որոնց մասին անընդհատ խոսել է պետք, մինչև որ մենք հասկանանք իսկապես որտեղ է ճշմարտությունը։ Ուրեմն դուք հարց եք տալիս կոնֆլիկտային իրավիճակի մասին, որը տեղի է ունենում ձեր տանը և որը արդեն 15 տարվա տևողություն ունի։ Կոնֆլիկտային իրավիճակներում կա մի քանի ստրատեգիաներ, մի քանի ձևեր այդ կոնֆլիկտում ապրելու, վարելու, այդ կոնֆլիկտը արծարծելու համար։ Հիմա տեսեք, դուք անընդհատ պերմանենտ մնում եք հենց հատկապես կոնֆլիկտի մեջ։ Պարզ է, մենք կարող ենք կոնֆլիկտային իրավիճակները շտկել միմիայն այն դեպքում, երբ որ երկու կողմերը ակնհայտ ուզում են, որ այդ կոնֆլիկտը վերանա։ Ինչքան որ ես եմ հասկանում, ձեր կիսուրը բոլորովին դա չի ուզում անել։ Նախ սկսենք նրանից, որ դուք արդեն ձեր շատ հարցերի պատասխանը դուք արդեն տալիս եք ձեր պատմածի մեջ։ Նա միայնակ կին է և դրա համար ձեր ամուսինը մնում է իր միայնակ տղամարդը, որը որ նա չի կարողանում և շատ այդ կանայք իր ինքը չի կարողանում իր միակ տղամարդուն կիսել մեկ այլ կնոջ հետ, ինչի մասին և դուք գրում եք, և ինչ որ այդ կնոջ հետ եթե նա չի ուզում գնա զարգացման, չի ուզում հասկանա ինչու՞մն է բանը, եթե փորձեք կամ փորձում եք կփորձեք ինչ-որ բաներ են բացատրել, նա դրանից ավելի կճղայնանա և ձեզ կպատասխանի, հա դու մենակ մի հատ երեխա մեծացներ, կտեսներ ոնց է, ինչ է և այլն և այլն։ Ուրեմն իրեն որևէ բանը ասել հնարավոր չի, դա կլինի ևս մեկ կոնֆլիկտ, բայց մենք պետք է հասկանանք ինչպես ենք շարունակելու ապրել։ Առաջի բանը, որը կարող եմ ասել, դա ունեք հնարավորություն առանձնային ապրելու, թե ոչ։ Դա է առաջի բանը, որը ասենք, թե թեկուզ ոչ հեռու ձեր կիսուրից, վարձով կլինի, հիպոթեկով տուն առնել կլինի, թե ինչ կլինի դա։ Դրանից առաջ իհարկե դուք ձեր ամուսնու հետ դա ժամանակի ուզում դուք պետք է սկսեք աշխատանք տանել, ասելով որ գիտես ես ու մաման մենք ոչ մի ձևով դու տեսնում ես որ ես ջանք եմ թափում, ես ոչ մի ձևով չեմ կարողանում մեր համերաշխությունը ընտանիքում մտցնել եւ մաման շատ ծանր է տանում, այսինքն ձեր ամուսնու հետ խոսելուց ոչ թե քո մոր հետ հնարավոր չի ապրել, այլ ասել որ դուք մամային գրգռում եք, մաման շատ ջղայնանում է, դուք չեք ուզում մամային ջղայնացած տեսնել եւ արդյոք կարելի է տունը փոխել, որ մաման մնա լավ վիճակում, մանավանդ ես հասկանում եմ, որ ձեր կիսուրը շատ մեծ չի տարիքով եւ ձեր ամուսին չի կարող ասել, ես ոնց թողնեմ 80 տարեկան կնոջը եւ գնանք առանձին ապրենք։ Դա առաջինը ինչը որ կարելի է անել։ Դուք ոչ մի բան չգրեցիք երեխաների վերաբերմունքի մասին, ինչպես են երեխաները այդ կոնֆլիկտին վերաբերվում, բայց ձեր ամուսնու հետ լավ կլինի, որ դուք դրա մասին խոսեք, ասեք, որ երեխաները գտնվում են բացարձակապես թունավոր միջավայրում, դուք ձեր ամուսնուն բացատրում եք, որ վաղը մյուս օրը իրենք իրենց ընտանեկան կյանքը պետք է կառուցեն հիմնված սեփական, այն ինչ որ բոլորս ենք անում, սեփական փորձից, բայց ձեր երեխաները, այսինքն իր երեխաների սեփական փորձը խիստ բացասական է։ Դա ասում եք ձեր ամուսնուն, այսինքն որպեսզի որ կարողանաք առանձին ապրել։ Այնուամենայնիվ ձեր կիսուրին
փորձում եք ասել, որ այս ջղայնությունները եւ բոլոր բաները, որոնք եւ իրեն եւ ձեզ շատ վնասում են եւ վաղը մյուս օրը կարող է ունենան շատ ծանր հետևանքներ առողջական իմաստով, որ ինքը հորդորելով, որ նա պետք է գնա փոփոխության։ Նաև առանձին աշխատանքը պետք է տարվի երեխաների հետ, չգիտեմ, ինչպես են իրենք տատիկի եւ ձեր հարաբերությունների այդ վարդարացմանը ինչպես է նայում, կարող է դուք չեք գրում դրա մասին, կարող է չի զգացում, դա ձեր լատենտ է ձեր պատերազմը, այսինքն երևացող չի, կարող է հենց երեխաների ներկայությամբ է լինում, մի խոսքով երեխաների ներկայությամբ ոչ մի բան պետք է չլինի։ Դուք պետք է ոչ մի դեպքում երեխան դա պետք է չիմանա, բայց իրենք 15 տարի եք ապրում, արդեն երեխաները մեծանում են, շատ բաները հասկանում են, փորձեք երեխաների հետ խոսել, ասելով, որ տատիկը ունի իր որոշակի խնդիրները, որ իրենք հանգիստ լինեն, որ տատիկները իրենց սիրում, մամաները սիրում, պապաները սիրում, ուղղակի սենց ստեղծվեն վիճակներ։ Դուք չեք գրում ձեր կիսուրը աշխատող է, թե աշխատող չի, եթե ունենաք հնարավորություն, ապա լավ կլինի, որ ինքը մի զբաղմունք ունենա, եթե մենք ապրեինք այլտեղ, իհարկե լավ կլիներ, որ ձեր կիսուրը ունենար ինչ-որ մի հատ ընկեր, իհարկե, բայց այստեղ մենք ունենք շատ մեզ խանգարող մտածողություն, որ չասեն, որ իմ տղան համապատասխան կնոջ տղա է եւ այդ կինը մնում է ընտանիքի մեջ, չի փնտրում իրեն համար ընկեր, հա, կյանքի ընկեր, զուգ ընկեր, ասելով, որ իմ այդ էր մնացել պակաս, որ իմ տղայի մայրը ունենա, ասենք թե համապատասխան համբավ, դուք գիտեք, որ բարի մասին եմ ես ուզում հիմա ասել, բայց չունեմ հնարավորություն խոսել։ Եվ ավարտելով հանդերձ, սիրելի Լուսինե, մենք ունենք շատ լավ նյութ հարց-կիսուր հարաբերությունների մասին, որտեղ բավական մանրամասն հատկապես ձեր հարցին դուք կգտնեք պատասխանները։ Այն հարցը, որը ես հիմա կկարդամ, շատ չզարմանաք։ Բարև ձեզ Տիկին Ծատուրյան ջան, ես շատ անգամներ սխալել չեմ եղել, բայց ներողություն եմ խնդրել ամուսնուս ծնողից, բայց այս անգամ շատ խորն է վիրավորել եւ չեմ կարողանում ներել։ Նա միշտ վիրավորում է իմ ծնողներին, նույնիսկ հայրիկիս թաղման օրը, անեծքներ տալով, թե դա ինձ քիչ է, հերթով պետք է գնան, ասացեք խնդրեմ, ինչպես ներեմ։ Իսկ ինչի եք ներում։ Թողեք ուղակի իրեն, մի ջղայնացեք, ոչ թե այս նման սիտուացիաներում, ես չգիտեմ ձեր կիսուրը ով է, չի բացառում, որ ձեր կիսուրը ունի հոգեկան աշխարհի հետ կապված խնդիրներ, ես իրեն չեմ ճանաչում, որովհետև եթե, տեսեք, մենք ասում ենք բնավորություն, հիվանդություն կապա, եթե անձը կարող է թաղման օրը անեծքներ տալ, նա չի կարող համարվել առողջ մարդ։ Դրա համար ստեղ դուք ոչ թե պետք է դնեք ներելու կատեգորիան, բժիշկները, երբ որ հոգեբուժարաններում, բժիշկները, երբ որ իրենց պացիենտների հետ են շփվում, իրենք չեն դնում, չէ ներելու խնդիրը, իրենք դեղի դոզան են բարձրացնում, մի դեղը փոխում են մյուս դեղով, հա, եւ հանգիստ աշխատում են։ Ինչ որտեղ դուք պետք է պարզա, դուք բժիշկ չեք եւ դուք կարող եք ասել, որ սա ընտանիք է եւ այլն, բայց դուք ձեզ եք մոռացել, ջանիկս, դուք Վարսիկ ջան, դուք երբեք ձեզ չեք հարգել եւ դուք մոռացել եք մի բանը, որ այնպես ինչպես մենք մեզ ենք վերաբերում, այդպես էլ մեզ վերաբերվում է մեր շրջապատը։ Դուք այն գլխից այդպես եք հարցերը դրել, դուք եղել եք մոխրոտի դերակատարող եւ թույլ եք տվել, որ ձեր հասցեին ինչ ասես լինի եւ դուք միևնույնն ներում եք։ Ներել բառը եկեք դեռ թողնենք, ուղղակի բաց թողեք, աշխատեք այդ տիկնոջ հետ բոլորովին չշփվել, բոլորովին կկարողանաք եւ ներել չներելը թող բան չլինի, թող դա ձեզ համար ուղեցույց չլինի։ Ձեր ամուսնուն երևի նա ներկա է, ձեր ամուսնուն ասեք, որ հանկարծ ձեզանից ոչ ոք չսպասի, որ դուք կարող եք իր հետ շփվել եւ դուրս եկեք այդ հարաբերություններից ուղղակի։ Իհարկե այդ հարցը ինքը շատ եւ շատ պատասխաններ ունի։ Պարզապես մենք ունենք էլի ուրիշ հարցեր եւ մենք սահմանափակում ունենք ժամանակային, դրա համար այսօր այսքանը Վարսիկ ջան։ Սիրեք ձեզ, հարգեք ձեզ։ Այդ ժամանակ մարդիկ կսիրեն եւ կհարգեն ձեզ եւ նաեւ ձեզ այնպես պահեք, որ մի քիչ էլ քաշվեն։ Այսինքն տեսեք, թե անձը անում է խուլիգանական արարք, նա պատժվում է եւ դա շատ հաճախ օրենքով է սահմանված, բայց արի ուտես, որ ընտանիքներում երբ որ
արվում են խուլիգանական արարքներ, ոչ ոք չի պատժվում։ Եվ դեռ մենք խոսում ենք ներելու մասին, չէ, ներելու մասին մենք չենք կարող խոսել, մենք ուղղակի այլևս այդ կինը, մանավանդ որ տենց օրով է նա այդ բանը ասել, թող այդ կինը ուղղակի նա ապրի իր համար, դուք ձեզ համար կկարողանաք, դա շատ բարդ հարց է, Վարսիկ ջան, եթե կկարողանաք, կլինի բրավո։ Բարև ձեզ Տիկին Ծատուրյան, եթե կարող եք խոսեք գովաբանելու եւ գնահատված լինելու մասին։ Քրիստոնեության տեսակետից սխալ է համարում, երբ մարդն ակնկալում է գովեստի խոսք եւ ասում է, որ Աստված է գնահատողը։ Համամիտ եմ, բայց դա ինչպես կիրառել կյանքում, որ մարդու մոտ չվերաճի անինքնասիրության եւ թերարժեքություն չունենա, չէ որ ամեն դեպքում հաճելի է գնահատված լինելը։ Ջանիկս, դուք ինքներդ ձեզ հիմա հակասում եք։ Մի կողմից դուք բերում եք եւ ես շատ ուրախացա եւ կարդացի, որ դուք քրիստոնեության տեսակետից սխալ է համարվում, երբ մարդն ակնկալում է գովեստի խոսք։ Մի կողմից դուք դա եք բերում, վերջում ասում եմ, չէ որ ամեն դեպքում հաճելի է գնահատված լինելը։ Հաճելի է գնահատված լինելը միմիայն Աստծո կողմից, եթե դուք խոսում եք քրիստոնեության մասին, եթե դուք դնում եք հաճույքը գնահատված լինելու մարդու մոտից, դուք հիմա ձեր մասին ինֆորմացիա եք տալիս, խոսում եք իբրև կախում ունեցող մարդ կարծիքից, դուք դա պետք է ձեր մեջ վերանայեք, կարող եք սրանից հետո, այդ ձեր հարցին պատասխանելուց հետո դուք գնահատականները հորիզոնական հարաբերություններից, երբ որ դուք մարդուց եք գնահատական սպասում, փոխել ուղղահայացի, եթե դուք խոսում եք Աստծո մասին, որ ինքը ձեզ գնահատե, ինչ է Աստծոց գնահատական ստանալը, դա ձեր խիղճն է։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, մենք լավ արեցինք, թե վատ արեցինք, դրա համար Աստծո օգնության ձեր խիղճը աշխուժացնելով կամ ձեր խիղճը աշխուժացնելով եւ խնդրել Աստծուն, որ նա ձեզ կօգնի, քանի որ դուք խոսում եք հավատի մասին, գնացեք այդ զարգացմանը, որովհետեւ եթե անձը կախված է կողքինի գնահատականից, նա դառնում է մանիպուլյացիայի առարկա։ Լավ խոսեցին իմ մասին, տրամադրությունս լավ է, վատ խոսեցին իմ մասին, տրամադրությունս վատ է։ Ընկերուհիս ասեց, ես ինչ լավ շոր ես հագել, ես ինձ լավ եմ զգում, ընկերուհին նախանձությունից ասեց, ես ինչ վատատեսկդ, ես ինձ վատ եմ զգում։ Բա կլինի տես բան։ Դուք երևի մեծ եք տարիքով, Լիանա ջան, սովորեք ապրել հիմնվելով ձեր կարծիքի վրա եւ Աստծո, դուք Աստծո անունը տվեցիք, նաեւ սովորեք, եթե ձեզ հետաքրքիր չի որևէ մեկի կարծիքը, դուք իրան դա ասեք, որ եթե հետաքրքիր կլինի, դուք իրեն կհարցնեք դրա մասին։ Գտեք ինչ որ բառեր, որ այդ դիմացինը չնեղվի, չնեղանա, որ դա ագրեսիվ չթվա, կամ էլ ոչ մի բան մի ասեք, թող ինքը խոսի, դուք էլ կանեք ձեր գործերը։ Հասկացաք, Լիանա ջան։ Շատ լավ, ձեզ բարի տրամադրություն եմ ցանկանում։ Հարգելի Տիկին Ծատուրյան, ինչ անել, երբ շատ վառ երևակայություն եւ էմոցիաներ ունեմ եւ դա խանգարում է ապրելուն։ Էդվարդ ջան, շատ կարճ եք հարցը տալիս։ Այդ կարճ հարցի մեջ դուք ասում եք վառ երևակայություն, մենք պետք է հասկանանք ինչքանով է դա ձեր մոտ հոգեբանական պրոբլեմ, կամ ասենք թե դա խառնվածքի խնդիր է, կամ ասենք թե ձեր ապրած կյանքի հետևանքով է դա։ Դրա համար կան հարցեր, որոնք երբ որ իրենք վերաբերում են միջանձնային տարածքին, հարսկիսուր հարաբերությունն մարի երեխա եւ այլն, դա մի բան է, բայց երբ որ դուք խոսում եք հիմա ձեր երևակայության մասին եւ ես չեմ պատկերացնում, որովհետեւ դուք ընդամենը երկու տող եք, թե դուք ինչի մասին եք ասում, դա իհարկե էտենք հարցերից է եւ մեջը շատ անհատական բաներ կա, որ դուք պետք է դիմեք մասնագետի։ Դա կլինի հոգեբան կամ կլինի պսիխոթերապևտ, կամ նևրոլոգ, կարող է դուք ասենք թե շատ, ասենք թե ոգևորվող եք, դուք կարող է հանգիստ չեք, որ ձեզ պետք է հանգստացնող դեղեր տան։ Ես դա չգիտեմ ուղղակի։ Դուք դա արդեն մասնագետի հարց է, թե հոգեբանի, որին դուք պատմում եք ձեր կենսագրությունը, կամ գոնե ձեր տարիքը, որ ես իմանամ, որ հասկանամ այդ վառ երևակայությունը, մի բան վառ երևակայություն 13 տարեկան տղա է, որը նոր է հասունացման փուլերի մեջ մտնում, եւ մի բան 35 տարեկան տղամարդու մոտ, որը բոլորովին տարբեր են, չէ՞, Էդվարդ ջան։ Դրա համար դիմեք մասնագետի։
Ես ունեի նյութ բացասական մարդիկ, ովքեր են եւ ինչպես շփվել։ Հարցը այս անգամ տալիս է կիսուրը, եւ ես շատ շնորհակալ եմ թե հարցերից, թե կիսուրներից, եւ դուք արդեն հասկանում եք, որ հարցերը շատ ավելի շատ են հարցեր տալիս, քան կիսուրները, եւ այսօր տիկին Սեդային ես հաճույքով կպատասխանեմ։ Եթե տանդ անդամն է հարցդ, ինչպես վարվել։ Տեսեք ինչ հետաքրքիր է, սկսեցի մտովի պատասխանել, բանից պարզում է թե հարցին, թե կիսուրին, նույն պատասխանն է գալիս։ Առաջինը, եթե ունեք հնարավորություն առանձին ապրելու, ապրեք առանձին։ Բ. Զբաղվեք ձեր գործերով, դա արդեն կիսուրին է վերաբերվում։ Մի նեղացեք, մի նեղսրտեք։ Մի ասեք, որ դուք այս չարեցիք, այն չարեցիք, չկերաք, չխմեցիք, տունտեղ եք դրել, ասենք թե հնարավորություններ եք ստեղծում, որ իրենք լավ ապրեն եւ այլն եւ այլն։ Տիկին Սեդա ջան, տվեք հնարավորություն երիտասարդներին, տեսեք ինչ է անում այսօր մեծահասակը Հայաստանում։ Նա իսկապես շատերը զրկանքներով, բաներ վարկեր վերցնելով ստեղծում են երեխաների համար 100 պատշաճի կյանք եւ չեն ունենում պատասխան։ Ուրեմն ամեն մարդ հիշում եք, որ ամեն մարդ պետք է ինքը վաստակի իր ամեն ինչը։ Մի հատ հիշեք ձեզ, չէ՞, շատերը ձեր տարիքի, ձեզանից ավելի մեծ տարիքի մարդիկ, օրինակ եմը իմ ծնողների տարիքի, ինքնուրույն շատերը ասենք թե դե ես չունեմ գյուղի արմատներ, գյուղացու արմատներ, բայց գյուղից մարդիկ գալիս են, հանրակացարանում են ապրում, տուն-տեղ են դնում, սկզբից մետաղական մահճակալ էին ունենում, հետո կամաց տեղից այնտեղից հավաքում են, հետո տուն էին ստանում, հետո եւ այլն եւ իրենք էին կառուցում ամեն ինչը։ Հիմա մենք ունենք ուրիշ այլ վիճակ, երբ որ մեծ տարիքի մարդիկ իրենք ամեն ինչը ստեղծում են երիտասարդների համար, որ իրենք լավ զգան։ Երիտասարդը դա շատ հաճախ ինքը դա համարում է, որ այդպես էլ պետք է լինի, եւ իրեն մոտ բացարձակապես, քանի որ ինքը չի արել, նա նախ չի գնահատում արածը, եւ երկրորդն էլ նա շնորհակալ առանձնապես չի լինում, կարող է հոգու խորքում շնորհակալ է, բայց դա ոչ մի բանով չի արտահայտում, ճիշտ հակառակը դեռ ասում են, որ դա շատ քիչ է։ Դրա համար տվեք հնարավորություն, թող ամեն մեկը իրենը ստեղծի։ Այն որ տալիս էին աղջիկերքին, տեսեք ինչ հետաքրքիր բան է ուժիտի մեկ ուրիշ հոմանիշը բաժինք։ Այդ բաժինն է, դուք իրենց բաժինը տվեք, թող իրենք ոնց կկարողանան այդ բաժինքի մեջ թող տեղավորվեն։ Չասեք խնդրում եմ, ես գիտեք դուք հիմա ինչ կասեք, ախր երեխեքա մեղք են, ախր էսա, ախր չէ, մեղքալ չի կարելի, քիչ առաջ մենք խոսեցինք դրա մասին, ուրիշ հարցին պատասխանելուց, ապրեք, շարունակեք ապրել ձեր կյանքով եւ տվեք հնարավորություն ձեր երեխաներին, ձեր հարսերին, ձեր փեսաներին ընդհանուրեն պատասխանում ձևավորվել ինքնուրույն մարդիկ, դա է ճիշտը։ Նաև հատուկ ասում եք նրա մասին, որ եթե ձեր տան անդամը բացասական մարդ է, ինքը բացասական է ում համար, ձեր, թե ձեր տղայի։ Այդ հարցներ, նա կարող է շատ լավ մայր եւ շատ լավ կին լինի, բայց շատ վատ հարց լինի։ Ձեր պատկերացմամբ են։ Այդ բոլոր բաները ինչից են գալիս, նորից եմ կրկնում, համատեղ ապրելուց, առանձին ապրեք, նիստուկացը թող առանձնանա, թող ամեն մեկը իմանա ինքը ինչ անում եւ դուք կտեսեք իր բացասական լինելը դա ինչ է, նա փաստորեն դուք էլ կարող եք, մենք մեծերով շատ հաճախ չենք նկատում, թե մենք օրվա մեջ քանի անգամ ենք ինչ որ նկատողություններ անում, ասում այսպես չի թե այնպես է, չեք թողնում, չէ՞, եթե ես քիչ առաջ խոսում եի զարգացման մասին, չենք թողնում մարդը զարգանա։ Դրա համար ինչ է վերաբերում բացասական մարդու, դուք պետք է այդ հարցային ամենայնիվ ձեզ տալ, ում համար է բացասական։ Եվ հետո մի բան էլ ասեմ, Տիկին Սեդա ջան, մենք իրար հայելիներն ենք։ Ես չգիտեմ տես մարդ, որին ջան ասեն, ինքը չոր պատասխանի։ Նույնիսկ հոգեկան հիվանդները դա չեն անում։ Ավարտենք այսօրվա հաղորդումը, ես շատ շնորհակալ եմ, որ դուք ինձ այդ հարցերն եք տալիս եւ շատ շնորհակալ եմ, որ դուք ինձ ուշադիր լսում եք։ Ես էլ եմ ձեզ լսում, ինձ համար կարդալը ձեր հարցերը, ձեր մեկնաբանությունները շատ կարևոր է, մեր կապը գնալով պնդանում է եւ ես խոնարհաբար իմ ազգի համար իմ գիտելիքները համենայն դեպս այնքան ինչքան որ ունեմ, ես շատ մեծ հաճույքով դա փոխանցում եմ ձեզ, իսկ գիտելիքներս դեռ կան, իրենք դեռ շատ են։
Ստեսություն ձեզ։